ինչ դրել եմ, էդ էլ հագի։ Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան, ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը, իմ տրամադրությունը շատ-շատ լավ է, ընտիր, հավեսով ու ջիգարով ու ուզում եմ կոֆե խմենք, հետո դեմքով ձեզ բարի լույս ասեմ, շորիս գրվածքը, գիտեք չէ ինչ ա նշանակում, այ ես էլ եմ ձեզ տենց սիրում, հարգում, իմ շնորհակալական խոսքը հայտնում, որ հենց դուք եք իմ լավ ու բարի բաժանորդները։ Այ, ախվատը նայա, որ վեր եմ կացել, կուզեի հմի, ոչ թե մտնեի ջրի համար ստեղ, այ սենց ուղիղ գնայի, հայտնվեի իմ խոհանոցում, բայց թե բահլե տենց բաների եմ համբերել։ Հագը արա, Ալեքս, դրա վախտն էլ ա գալու, ընդամենը մեկ-մեկ թվում ա, թե այլ համբերություն չկա, երեկվա սելավին չնայելով ջրելոցու շորերը մահանա, ուրիշ շորեր էլ եմ լվացել, որ կարողանամ գործերս հունից չգցեմ։ Մյուս շորերն էլ հանել էի, դրել արևին, մթամ իբր շատ արև կար, այնքան նա հանել էի օդափոխության, սիրելի հետևորդներ ջան, ու հետո ստացվել էր, ես էս քացից վախում եմ։ Այ, зато ստեղ շուտ ա եփում մեր կոֆեն։ Եկեք, գիտեմ, իմ հետ սրճողները շատ են, աշխարհով մեկ սփռված իմ հայ ժողովուրդ, իմ լավ ժողովուրդ, միացեք իմ կոֆեին, առօրյայի թող ու բոհից կտրվենք, մի բաժակ կոֆե խմենք, ամենքս գնանք մեր գործին։ Ես արդեն այսօրվանից ուզում եմ մի քիչ էլ ինձանով զբաղվեմ։ Շնորհակալ եմ իմ հետևորդուհուն, իմ այս սիրուն շորը նվիրելու համար, այնքան եմ ուրախ, այնքան եմ շնորհակալ։ Ամեն հագնելուց միշտ իրան հիշում եմ, միշտ էլ իրան օրհնում եմ։ Աստված հազար անգամ ավելը իրան տա ու իրա նման լավ մարդկանց։ Ուրեմն երեկ իրիկունը շատ ուշ եմ քնել, այն որ ասի գնամ մազերս ներկեմ, տուն հյուր եկավ, դե էլ ինչ անես։ Մի խոսքով, հարևանս 10:30 ա եկել, կանչել եմ, որ գա այդ ժամին ու մազերս ներկել ա։ Այսինքն քնել եմ ժամը 1-ին, մի ժամ ավել էլ թողել եմ, որովհետև էլի մաքրել, վերջ էլի այդ գործերի մեջ, ասի պրծնեմ ու մազերս լվանամ։ Շատ-շատ լավ սիրուն, հատ-հատ ինքը ներկել ա, դե էս մասը միցելիար ջուրս ներքև ա, չեմ մաքրել, ստեղ եմ լվացել։ Վերջապես մազերիս շերտերը աչքից նկատելի դառան, հիմի այ սենց հավաքում եմ ու վարսահարդարին տուն չեմ կանչել, սիրելի հետևորդներս, որ դուք եք, քանի որ օպա, էփեց, տեսաք, րոպեական, սենց անեմ, որ տնամ գազը փակվեց, չէ։ Քանի որ հավաքած իրոք ինձ ասում ա, էլի, հələ մատերիս վիճակին ժամանակն ա մատնահարդարի մոտ գնալու։ Ալեքս ջան, արի էս դուռը փակի բանալին տար տեղը, դի արև ջան։ Չէ, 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 ախպեր։ Հա ջան, իջնեմ ներքև անպայման։ Սաղ օրը ասում եմ, բայց խաբում եմ։ Ուխայ, այնքան լավն ա ալնում ստեղ նստած։ Այնքան հավ է սա առնում։ Հա։ Ալեքս։ Հա, լավ։ Լավ, լավ, լավ։ Պետք չէր։ Հիմի էս ա իջնեմ, այն վատնի դիսկերով միցելյարնի ջուր քսեմ, սրանց մաքրեմ ու ներկած մազը ուրիշ ա, չէ, սիրելի հետևորդներ, ու սենց մոլորության մեջ եմ ես ընկնեմ, չգիտեմ, դի տեղը է, ասես բալա։ Բայց էսի Հա, ներքևին, նայ։ Հա, այդ ներքևին։ Հա։ Չգիտեմ, թե իրոք սև թողամ, հայվանուհիս էլ ասում, ասում ա, սևը քեզ մի ուրիշ ձև է ասազմ։ Պրոստը այդ սպիտակները էս ա, մաքսիմում մի շաբաթ հետո պատրաստ ա։ Բա են ոնց ա պատրաստ, էլ ասելու չի։ Ահա, այսօր երես ենք առել, մի քիչ երկար ենք պառկել, Ալեքսս իրիկունը դե տոթ ա առնում, տանը ինչքան դուռ, լուսամուտ կա, լրիվ բաց ա, բայց միևնույնն ա, խոնավի հետ, որ տոթը տալիս ա, չէ, սիրելի հետևորդներ, մի ուրիշ իրավիճակ ա առնում։ Ու մի խոսքով էլի, մեկ էլ առավոտ բարի լուսախառը զանգ եմ ստանում, ուրեմն սիրում եմ դե ես իմ մորքուրի աղջիկների հետ շփվել, ովքեր որ ստեղ են, դե միշտ ասել եմ, ովքեր էլ դրսերում են, ես փորձել եմ կապը պահել, իրանց երևի թե հարմար չի իլնում, մի խոսքով, հնարավորինս փորձում ենք շփվել, բայց Քրիստինեի ու Արաքսի հետի կապը դե մի քիչ ուրիշ ա, ու էտա, նայում եմ առավոտը, էս Քրիստինեն զանգում ա ինձ, ասում ա, այ Անյութ, բա ես էլ պլանավորում եմ, մի հետաքրքիր լավ տեղ էինք գնալու, ուղղակի ես չգնացի, որովհետև նախընտրեցի Ալային էլի օգնեմ, գնամ ու դրանից հետո էլ տուն գամ։ Էս աղջիկը մտածում ա, թե, այ, որ, բանա, ես դեռ տեղ եմ ու ասում ա, դե գոնե երկուշաբթի ա, ասում ա, զանգել եմ, որ բրոնի անեմ, որ գնանք, ասում ա, մեկ էլ YouTube-ս բացվեց, որ դուք արդեն ջրոցի եք խաղում։ Մի խոսքով, ասում եմ, ինչ լավ բան ա բարեկամությունը, բայց լավ բարեկամությունը, ոչ թե ձևական։ Կյանքումս ձևական ոչ մի հատիկ բան չեմ սիրել, ոչ մի հատիկ։ Ես ոնց կամ, լավն եմ, վատն եմ, բարի եմ, չար եմ, փափուկ եմ, կոպիտ եմ, չգիտեմ, ես կամ սենց, սովորական սենց մարդ եմ, ուրիշ ձևի չի կարա լինի ոչ մի բանը։ Ու ասում եմ, բա մի քար ասնարածա, առավոտ բարի լուսախառը, ջանս քոս-քոս գցի։ Սա վեր եմ կենում գամ, կատակով եմ էլի ասում։ Վայ, վայ, ասի չէ, ես որ ինձ օձով է ծեծեք, իմ տանից ոչ մի տեղ չեմ գնալու։ Ասում եմ, Անյութ, ես անգամ սենց դժվար, ասում եմ, չգիտեմ, իրոք սիրելի հետևորդներ, այս անգամ եմ, որ տունը մի ձև մագնիսի նման հետ էր կանչում ինձ։ Միշտ մյուս դեպքերում փորձել եմ Ալեքսի օրը գունավոր դարձնեմ, տո իմն էլ հետ ընչի մենակ Ալեքսինը, որը ոնց կա, մարդը պետք ա սովոր լինի, տենց էլ ասի։ Բայց չէ, այս անգամ չեղավ, ինչ գունավոր, ինչ էս, ինչ էն, ինչ էն։ Միևնույնն է, այդ տան կանչը կար, այնքան հետաքրքիր էր, շատ հետաքրքիր էր։ Մի երեկ իրիկունը պայմանավորվեցի մատնահարդարի հետ, ես երբևիցե չեմ սիրում սենց երկար եղունգներ։ Ուրիշ ձեռքերի վրա սիրում եմ, դուրս գալիս ա, աչքս ինչի չէ, շոյում ա, բայց մենակ էն պահը ես գիտեք, նկատել եք, սիրում եմ աղա ձեռով վերցնեմ, կամ ձեռով խմոր անեմ, կամ որևիցե մի ուտելիք, օրինակ մսի ֆարշը ձեռով խառնեմ, չգիտեմ, ես չսիրեցի իմ եղունգները, ես չեմ սիրում, որ սենց երկարում ա։ Այս ուղղակի զուտ ժամանակի հետ կապված չեղավ էլի։ Սկզբում ուզեցի դրսի հարցերը կարգավորեմ ու հետո նոր արդեն, որ իմանամ կոպիտ ասած էլ փնթի գործեր չունեմ, նոր արդեն մատերովս զբաղվեմ, ձեռքերովս։ Ուրեմն երեկ որ կոֆե եփեցի, ստեղ էլի նստեցի, այդ կոֆեն համ խմում էի, համ դուրս չէր գալիս, այնքան նա որ շատ էի ուզում, դրա համար էի խմում։ Ու այսօր ասի լա էլի նույն կոֆեն եփեմ, բանկի մեջ չէի լցրել, որովհետև գիտեմ, որ ավելի շատ ներքև եմ ես ելնելու, քան վերև։ Չուզեցի լցնեմ, համն ու հոտը կորի գնա։ Ասեցի միգուցե թունդ եմ եփել էլի, ու իրոք երեկ թունդ էի եփել, իսկ այսօր արդեն հաճույքով խմեցի, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա ինչ եփել այսօրի մասին չեմ մտածելու, որովհետև ճաշ ունեմ եփած, ու դա մեզ հերիք ա, շատ ա ու քիչ չի։ Դրա համար սենց ամեն ինչը տեղեր մեղեր տենց հավաքեցի ու կարելի ասել ինձ մնացել ա փոշիները, պոլերը սրբեմ, բայց թե գնահատեցի մի հատ մի քիչ էլ ինձանով էլի զբաղվեմ, մազերս ֆենեմ, ձեռքերս, մատներս էլ հարդարեմ։ Ընթացք կար, որ հիշում եք, համարյա 3 տարի չարեցի, համի մեկ-մեկ էլի մտածում եմ, ասում եմ երևի էլի չանեմ, պահի տակ այ ինքը որ սենց երկարում ա, չէ, մի ձևի տարօրինակ ծանրություն եմ զգում ու բայց օրինակ դեռ ձեռքերիս, մատերիս ֆալանգները զգում եմ, իսկ այն ժամանակ չէի զգում, դրա համար ասի ավելի լավ չանեմ։ Հիմա, քանի որ էլ ժամանակ չունեմ, չեմ էլ մտածել ինչ գույն եմ ընտրելու, ինչ ենք անելու, այդ ամեն ինչը Մագայի հետ տեղում որոշում ենք։ Քանի անգամ ասում ա, վեր եղունգներիդ ֆորմեն փոխենք, ասում եմ չէ, ես սենց եմ սիրում, քառակուսին չեմ սիրում, քանի որ քառակուսի հենց անում ես, մի տեսակ մի քիչ փոքր-ինչ երկարելու դեպքում ոնց որ մատերդ դեֆորմացիայի ենթարկվի ու դրա համար հրաժարվեցի։ Հիմա մի հատ լուսամուտներս փակեմ, սիրելի հետևորդներ, որ այն անգամվա օրը չլինեմ։ Ժամանակ էլ չունեմ էլի։ Երկու լուսամուտ բացել եմ։ Այնքան տոթեր։ Կարող է այս թողամ։ Մարդ վախում էլ ա, բայց ավելի լավ փակեմ, չէ։ Մենք ապրում ենք մի երկրում, մի քաղաքում, որ օպա, 2 ամիս անենց անձրև գալիս, որ էլ ձև չկա։ Մի խոսքով Ալանա զանգում պատասխանեմ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, հավաքվեցինք, դուրս ենք եկել։ Ոնց եք, լավ եք, ես լավ եմ։ Եղանակը սենց գորշ ամպերով ա։ Ծաղիկները սիրուն դուրս են եկել ու բացվել։ Ալեքսի լուքը էն ա, համբերատար ձևով իմ հետ գալիս ա։ Գնանք գործս վերջացնեմ ու գամ տուն առողջ իմ Ալեքսին։ Գնացինք։ Ակամ։ Հա, բա։ Բա լավն էր, բա վատն էր։ Ահա։ Հասել ենք մեր քաղաքի կենտրոն։ Ինչքան սիրուն, խնամված, մաքուր, կոկիկ։ Այն որ բարձրանալու տեղ ունենք մեր մաքուր քաղաքով։ Նայեք շուրջ բոլորը։ Մի հատ սեմուշկի բան չկա թափած։ Հա, հա։ Մայս ինչ սիրուն բացվել են։ Վարդերը, շնիկները։ Արի սենց ենք գնում, ազիս։ Ստե նստած թփեր են սիրուն։ Նստած մարդիկ կային։ Տեսեք ինչ սիրուն է։ Չուզեցի նկարել։ Այս ինչ է, մամա։ Մի ժամանակ էստեղ կամպյուտրի դասերի եմ եկել, բայց հիմի դասեր էիր եկել։ Հա։ Այս ինչի չկա։ Դու դեռ ծնված չէիր։ Այս կամպյուտրի դպրոցը, դպրոցը։ Այն ժամանակ էդ էր։ Էս։ Հա, մի վայ թե հարկադիր նայ, ինչ է։ Դու էս ինչ պես հատալ։ Ալեքս տենց էլ կարա ալնի, դու բարձր մի ասի։ Գնացինք։ Այսենց դիք աստիճաններ ենք բարձրանում։ Գնա։ Երևի բաց թողանք։ Գնացինք։ Всё, գնացինք։ Հա, գնացինք։ Մանիկյուր շատ սիրուն է, մամա, մեկ է մազը դա սիրուն։ Ջոն, գնացինք։ Արի, ուրեմն ստեղ էս Ալեքսի հետ գնում ենք, ասում է մամա ինձ նկարի։ Տոթա։ Մազերս համ սիրտս ուզեց, որ սենց անեմ, համ էլ էսա որ կապեմ իրա սիրունությունը կորելու է։ Այնքանն ա որ ուզեցի։ Վաղուց էր սենց պրիչոսկա չէի արել։ Շրջում ենք մեր քաղաք։ Արի, այսօր իմ առևտրի օրն ա։ Ուզում եմ տենամ ինչ կա, ինչ միրգ կա ստեղ։ Միրգ ա, բանջարեղեն ա։ Տենանք ինչ կա։ Այնքան հարմար ա ստեղի գները։ Շատ լավ ա։ Հա, բարև Յասեն, բարև։ Երեք հատ։ Չէ, բայց այ այդ երեքը։ Այ այդ երեքը։ սիրելի հետևորդներ ջան, մինչև տուն ենք եկել իմ օգնական Բալայի հետ, կամաց չթխկացնես, ջարդուխորդ է։ Հա։ Գնա մյուս բաներն էլ բեր։ Մոշը ես բերեմ։ Շատ ստացված օր եղավ։ Մենակ մի բանը մի քիչ հաշվարկը սխալ արեցի, հավես արի, որ մազերս սենց հավաքեմ։ Սիրելի հետևորդներ, էս էլ իմ մատնահարդարումը։ Տեսեք, ինչքան նուրբ ու սիրուն է, իմ սիրած գույնն է, լավանդայի գույնը, ֆիոլետովի։ Վերջի սեղանը։ Ծովից մենակ չօգնի։ Ծովից։ Զգուշ եմ, մամա, ուղղակի ներս չընկնի, էլի, որ հետո ներս չխռանաս։ Այսօր ստացվեց, որ շատ-շատ պետքական գնումներ եմ արել, մի հատ նայեք, էլի, էս ինչ առամատնի։ Ընտիր։ Որակը տեղը, բույրը տեղը, գույնը տեղը։ Կարելի է ես էլ համտենամ։ Վայ, ցավդ տանեմ, տես, որից սիրտդ քաշում է։ Համտենամ։ Էս մեկը ավելի խոշոր։ Էն մյուսն է բերեմ, չէ՞։ Անես խոշորը հլա բերեմ այդքից։ Հա, պես է։ Համ, էն մյուսն է բերեմ, չէ՞։ Այս սենց ընտիր։ Արտակարգ համ ունի։ Մալինա եմ գնել։ Բայց նախորդ անգամ չեմ կշռել։ Հա ջան, ինչ է լավ, Ալեքս ջան։ Ճեղը, վայ, քողացա ես։ Էդ ինչ ես բան։ Ուզում եմ կշռեմ։ Всё, բերեցի, դե դու կշռի, ես նրա մաքուր շրջեմ։ Մաքուր չես։ Հա, էլ չեմ գնա, չեմ գնա։ Աղբոր պես չէ։ Էստի չի ուզում միանա։ Կարող է էլեմենտի երգը երգվել, հա։ Մարդիկ արդար, արդար, արդար իրանց գործը անում են, սիրելի հետևորդներ։ Եղավ արդեն, որ ես 6 կիլո մալինա եմ առել ու չեմ էլ փոշմանում։ Ընտիր։ Լա մի հատ սրա բոյին նայեք։ Ինքը Թագուհի սորտն է, ալավերդ ու մալինա։ Էն որ չես կարող գայթակղությանը դիմանաս։ Էս, էսպես։ Փոշմանեցի, որ մազերս սենց արի, որովհետև էսա հավաքելու եմ, տոթամ։ Արև չունենք, այն օր վայ չանջատեցի եմ։ Այն օր ընկերուս հետ էինք խոսում, ինչ կասում ա, արի մեր տուն, որ ասի չէ, հեչ հավես չունեմ։ Ճոգեց, ասում ա դրսերում ես հաստատ, արի մեր տուն։ Դրանն եմ բայց չեմ Առավոտի 12-ից մինչև ժամը քանիսն ա, 3-ն ա դրանն եմ։ Մի հատ խոհանոցային իս համար ուզում եմ այսենց վիդեո նկարեմ։ Ահա, ֆոտոն արեցի, վերջացրեցի, սիրելի հետևորդներ ջան, թե չէ հետո մոռանում եմ, որ պետք էր ֆոտո արած լինեի ու մալինեն օգտագործած լինեի։ Հիմա ծողը վերև, ծողը ներքև, ծողը վերև, ծողը ներքև, այն որ չեմ կողմնորոշվում։ Կոֆեի ժամը մի բան էլ անցել ա։ Ոնց եմ զգում, որ Ես կոֆե եմ ուզում։ Մի այլ կարգի։ Որովհետև համ թարմացնում է, իհարկե չափավոր։ Ու ասել եմ, չէ, սիրելի հետևորդներ, իմ շրջապատի մեծամասնությունը կոֆեից հրաժարված մարդիկ են։ Մի հարևանուհիս, որ երեկ եկավ մազերս ներկեց, ձեռնոցներն է լվացել ենք, սենց թողել, ասում է, պահում ես, որ գամ էլի օգտագործեմ։ Ինքն էլ կոֆե խմող չի, կատակով ասում եմ, ես կոֆե խմեմ, դու էլ կոֆեի հետի համով բաները, ասում է, էդ էլ չեմ ուզում։ Այս անգամվա մալին էլ ավելի ա հասած։ Եկեք գնումներովս կիսվեմ։ Առաջնայինը ներկ։ Как раз таки այն 100 միլիանոց ներկն ա, երկու անգամ ես իրան օգտագործում եմ, արժեքն էլ շատ ավելի հարմար ա, իսպանական ներկ ա, 2500 դրամ ստացվում ա մի անգամ մազերս ներկելով, ծախսում եմ 1250 դրամ։ Ես չեմ ամաչում այս բաները բարձրաձայնելուց, որովհետև կինը պիտի տնտեսող լինի։ Այս ներկը գնաց ներկի ամանի հետ միասին։ Հեսա։ Ինքան լավ ալնում, որ խոսքի տանը ներկում ես։ Տեղ այս վերջերым, չգիտեմ թե ինչի, հավեսս գալիս ա, որ լավաշը կտրտած եմ առնում։ Այ, անուշ հոտ է եկավ։ Սիրուն, մի քիչ բացեմ, գոլոտ է ինքը դեռ, թող չորանա, հովանա։ Մեկ էլ այս հացերը նախաճաշին Ալեքսը կուզի նուտելա, մի խոսքով էլի։ Տենց բաների հետ հարմար ալնում, սիրելի հետևողներ ջան։ Ինչ եմ գնել ստեղ։ Այսա։ Թացն ու մաղը հանեմ մի անգամից։ Կոֆեիս տակն էլ իջացնեմ։ Այս սիրուն պայուսակս էի բռնել, այս իմ լուքի հետ շատ էլ սազական էր, ու շատ լավն էր։ Ապրեն ինձ հարգողներն ու սիրողները։ Այսպես։ Քանի որ տոթ ա ու շոգ ա, առավոտ իջա, իրիկունը ուշ ճաշ էի եփել, որ այսօր գիտեի օրը իմն ա։ Իջա ճաշը դրեցի սառնարան ու անցա իմ մյուս գործերին։ Դուրս եկա տնից, բայց գնամ, որ հոգնել եմ, որովհետև այս ա որ էլի ասեմ, կոտրից դուրս գործեր եմ արել, ասում եք ոնց ա, տենց ալնում, այ հենց տենց ա։ Իմ ցանկացած պայուսակի մեջ ես ունեմ սենց տոպրակ, սիրելի հետևորդներ ջան, որ իմ գործը հեշտացնում ա, քան թե ձեռիդ ռազմաբրազմի ձևերով գալիս ես, այն ա դիզ մի տոպրակ ու արի։ Այդ հարցերով, ոնց են ասում, երանի եմ տալիս, ավտոքշող մարդկանց դրամապանակս էլ գցեմ սենց։ Դե բայց թե գներն էլ ասեմ, 150 դրամով սենց վարունգ եմ առել։ Չգիտեմ, սառնարան դնեմ, թե չէ, սառնարանում կա, Ալեքսը մոտիկ չի գալիս, սենց բան կլինի։ Ստեղ նոյեմբերյանի շուտահաս դեղց եմ առել։ Այս մարդն էս ոնց կոպեց, որ գլխի չեն։ Հա, սենց է։ Որ ասեմ, սենք շատ խոշոր է, չէ։ Կարևորը, են ոնց են ասում, դեղցի համ ա գալի։ Դեղցի հոտը ես զգացի։ Ստե նայեք։ Օպա։ Ինձ սիրուն դեղցեր են։ Այս տնամ, այս էլ հետո։ Իմ այն մեքենայի Վիկտորիա տեսակի դամբոտ եմ առել ու Ալեքսի այս խնձորները։ Ջուր դնեմ։ Մի հատ այդ վրի փոշի-մոշի դուրս գա։ Սիրելի հետևորդներ ջան։ Այսենց հավեսով ջուրը Ստեղծը մի տեսակ բրդոտ ա, չէ՞։ Շատ մարդիկ սարսռում են։ Թող ջրի մեջ մնա։ Համով Մեկ էլ տնական ձու եմ առել։ Որ կարողանամ, օպալա, օգտվեմ։ Եփեմ, եփած ուտեմ։ Այսպես։ 1050 դրամի 13 հատ։ Կոֆե ջան, եփել ես, ախպեր։ Տամբուլուս էլ։ Ճաշակեմ։ Ասապիկս։ Օպա։ Համեստ նա չէ, մազերս, ինչ կասեք։ Խուճուճներ, լոկոններ։ Ալիքներ։ Էս, էս։ Ժողովուրդը դնամ։ Քանի որ, քանի որ, քանի որ կկաթկթի։ Ու սենց հավեսով։ Ամառվա էս եմ էլի սիրում, սիրելի հետևորդներ ջան, որ մրգերի տեսականին շատ դառնամ, ճիշտ ա, գները կրկնակի բարձր են, կրկնակի։ Սաղ փողերը մրգի վրա յակ։ Պրոստը էդ ա։ Իմ մոտ ես դեռ սառնանում գիլաս ունեի, մի հատ նեկտարինա ունեի։ Հենա նեկտարինան առել եմ 800 դրամ, այսօր 1200 դրամ է։ Իրական պոտն էլ ա շատ, շատ համով է լինում, շատ, շատ։ Մի հատ ֆոտո։ Ահա, հավեսս հանելուց հետո մի բաժակ կոֆե խմենք։ Սիրելի հետևորդներս, որ դուք եք։ Հետո կամաց անցնեմ իմ գործերին։ Մալինայից ուզում եմ մի կիլոն երևակայի մուրաբա եփեմ, մի կիլոն կուտենք, մի կիլոն էլ կսառցնեմ, որովհետև սառեցվածը սաղից շատ եմ օգտագործում, քան թե կամպոտ-մամպոտը։ Այ տոթա։ Ալեքս ջան, լուսամուտները սաղ բացի։ Դե վեր։ Վեր կաց ախպեր։ Ես իմ կոֆեն առանց ձեզ խմեմ, որովհետև մոնտաժել, տեղադրելու գործ ունեմ, բակի մաքրությունը դեռ չեմ էլ տեղադրել, ժամանակս չի հերիքել։ Դրա համար, օպա, քան թե այնտեղ գնամ, սա մոտիկ բերեմ։ Դրա համար ձեզ տեսություն ասեմ, անցնեմ գործերիս, վլոգ մոնտաժելուն։ Էս։ Էս է։ Սա արդեն որպես չափ երևակայ էլի տոպրակով կդնեմ, սիրելի հետևորդներ ջան, որ քաշուկշեռք չանեմ, մեկ էլ պահակը պատրաստելու ժամանակ իմանամ, որ ինքը մի կիլո է ու ինձ հեշտ է։ Իմ օրը շարունակվում է։ Կշեռքս անջատեմ։ Քանի տարվա կշեռք ա, հա, թափթազա։ Ճիշտ է, ամեն օր չեմ օգտագործում, բայց տարիների վեր ունեմ։ Մի 1000 դրամով լիքն ա, սիրելի հետևորդներ։ Այն ժամանակ գնել եմ 1750 դրամ, հետն էլ չկար, որ առել էի, ուրախացել էի, ճիշտը որ ասեմ։ Էս սենց հլա որ, սա սենց անեմ, սա էլ անուշ անեմ, հետո մի հատ հասկանամ, մի հատը թողամ որ ուտենք։ Այ Ալեքս, մալինա չես ուզում։ Դե արի։ Վեր կաց։ Հա՞։ Այն անգամ գրել էիք, թարմ ուտելը ավելի լավ է, էս այն է, Աստծուն փառք, ուտում էլ ենք, մեզ չի որ չենք ուտում։ Արի ես վեր գալ, Ալեքս։ Արի ես վեր գալ, Ալեքս։ Ինչը։ Էս, այ մի րոպե։ Տա ինձ քանից մեզ կեր։ Մերսի շատ։ Սրանց վերցրել։ Չէ, թող մնա է։ Թող մնա, լավ։ Թող մնա։ Հա։ Այս հլա սենց։ Այսպես քանից։ Իսկապես։ Ուրեմն կոֆե հենց խմեցի, պրծա։ Մեկ էլ նայեմ, ջուր ունեմ։ Կոֆեիս բաժակը չէի էլ հասցրել լվանամ, սիրելի հետևորդներ ջան։ Եա, շատ հաճելի անձնավորություն իմ տուն եկավ։ Իմ ընկերները չեն դավաճանում։ Այսպես։ Թող էս էլ քամվի։ Էս էլ առանց պեսոկի ու ես ինչի, ես անուշ կանեմ։ Այստեղ կոֆեի հասարակ սովորական սեղան էի դրել։ Ի դեպ, էս կանաչ խնձորը կասկածելով առա, բայց շատ լավն էր, շատ, չափից շատ։ Ինչ կասեք, որ էլի սառացնեմ։ Ոխ, էս մի ճնտիրա հլաստեն նայեք։ Ուզում եմ, որ այսենց դնեմ, սառացնեմ։ Հետո Ալեքսը թող իր մալինեն ուտի։ Փորձենք մի քիչ գրավոր գրենք կամ կարդանք, ինչ որ թե դպրոցին վերաբերող մի բան անենք, մեկ-մեկ, որ ճիշտն ասեմ, մեղքս էլ ա գալիս, աղջե որ արձակուրդ ա։ Երեխեքը պետք ա չէ, որ արձակուրդ վայելեն, ոչ թե սաղորու դաս անեն։ Մանավանդ այն դեպքում, որ մեր գնացած այն մի ամիսը ինքն ամեն օր իր պարապմունքներն արել ա, մի խոսքով էլի։ Ու արդեն խեղճ երեխան կհոգնի էլ, ինչ ասեմ, չգիտեմ։ Այսենց։ Դնեմ։ Ամառվա փուշ անենք, ձմեռվա նուշ։ Ժելեները ընտիր է առնում սրանով։ Էլ չասեմ կրեմը, էլ չասեմ մածունը, ամեն ինչն էլ համով առնում։ Շատ եմ ես օգտագործում, բայց երևի այսքանը հերիք էր։ Այսօր բանկի դռանը կար վաճառքի, հարցրեցի, ասի ինչ արժե, ասավ 1005, բայց ես գնել եմ 1003-ով, էն էլ իմ տան դռանը, այնքան հետաքրքիր էր, մտա փուռ, որ լավաշ առնեմ, ով էր գրել, որ լավաշը նույն հացն է, պատկերացրեք, որ գիտեմ, սիրելի հետևորդներ։ Եթե ձեզ թվում է, որ դա պետք է ինձ ցավացնի, չէ, ինչի, ես սովորել եմ արդեն ու խորհուրդ կտամ ավելի սենց լավ բաներով զբաղվեք։ Միևնույնն է, ես նմանատիպ բաներից երբևիցե չեմ կոտրվում։ Այն վաղեր, որ նեղվում էի լացում, եթերներ անում անիմաստ, թե մի բարիացեք, մարդը ոնց կա, կա, մնացածը սաղ սուտ է։ Մարդիկ տարբեր տեսակի են։ Ու վсё։ Մեկ էլ այդ տղեն զանգում է, որ քույրիկ ջան, այս տանը չեք, հա, ես եկել եմ, այդ պահը այնքան լավ ստացվեց, այնքան լավ։ Այս մեկը ճխլվել է։ Ես Ալեքսին թողեցի փռում, որովհետև երեխան լամաճա էր ուզել, պատվիրել էինք ու արագի մեջ եկա, այս ընտիրությունը, ախ, ուզում եմ դուք էլ տենաք, թե էս ինչ ընտիր որակի, հատիկ-հատիկ, յուրահատուկ մոլինեք են, խոշոր։ Այն անգամվանից մամային էլ հյուրասիրեցի։ Սենց պոչերով պահելու իմաստը նախ համավելորդ քաշ է, քաշ ա չէ համարվում, համ էլ մանավանդ սառեցրած։ Կերա՞ր Ասի ջան։ Հա, հա, սրտիկ ջան։ Կարաս, Ալեքս ջան, էս դեղցերից էլ վերցնես, ես քեզ չէի հասկացել։ Չէ, ուղղակի որ սառոր էի վերցրել։ Հա, վերցրու ցավդ տանեմ, արի։ Որ գրա, որ գրա, մամա, կարամ չէ, դեմ տեֆին կարամ։ Ոնց ասես, մեծ ախպեր։ Կարամ չէ։ Անպայման։ Դե վсё։ Դե վсё։ Հիմքը դրել եմ։ Ինքը գիտի, որ պիտի գրի Աստծուն փառք։ Էդ իմ համար մեծ բան է։ Սենց մի բան եմ նկատել, սիրելի հետևորդներ, սենց մանր բաների հետ, որ աշխատում ես, չէ, ոնց որ տարօրինակ ձևի հոգիդ խաղաղվի։ Ու ես հիշում եմ, որ ինձ շատ տարիներ առաջ խորհուրդ էին տալիս երեխի մանր մոտորիկան զարգացնելու համար, ասում էին, մի ափսեի մեջ բրինձ, ոսպ, լոբի, տենց խառը լցրու ու տուր թող առանձնացնի։ Այ հմի հասկանում եմ դրա իմաստը։ Այնքան հետաքրքիր հանգստություն ես ապրում, այնքան, այն որ վերջն է։ Իմ համար ինչ արժե, տեսակ արդեն Ալեքսը սովորել է, որ ձեռքեր լվանալը Աստծուն փառք, ունենք լվացարան։ Ալեքս, դու էլի տաք ջուր ես միացնում։ Տաք ջուրն ես միացնում, տղա։ Պտտի էդ գրանթը ու էլ չձևափոխես։ Մեկը դուրս չեկավ։ Էս էլ։ Այս չավոր ես թողամ։ Ես քեզ ոնց բացատրեմ, որ ամառվա օրով տաք ջուր պետք չի։ Էն էլ տղամարդը սառը ջրով կլվացվի, տղա։ Ամեն անգամ դու նույն բանն ես ինձ ասում, բայց հակառակն անում։ Չէ, դզեցի էլ գրանթը, չեմ պտտի։ Արդեն դզեցի, մամ։ Հասկացա։ Վերցրու ստեղից ինչ ուզում ես, ես քեզ չէի հասկացել։ Չէ, ուղղակի Սինին դենը դի, տենց ամանով տար կեր, եթե ուզում ես։ Չգիտեի, որ պետք է վերցնեի, բայց Վերցրու։ Ես քեզ ասում Չէ, ուղղակի չզարմացա, որ տաք միացրի, բայց պետք չլայնանար։ Դե բա 20 հետ ասել եմ, տաք ջուր չմիացնել։ Չեմ միացրել, սառն էի միացրել։ Այ սենց։ Կծվի էլի, Ազիզ։ Ատամով կծվի, սրտիկս։ Ամը որ կծեմ, կարող է ատամ ցավը դրանից։ Դրանից որ կրծեմ, ատամս կարող է դրանից ցավա։ Հա, խնայում ես ատամներդ։ Իմ խելացի։ Գարսարում ոչինչ։ Նայ, տես ուր ընկա, ոչինչի բան չկա։ Չէ, ուղղակի պատահած ընկա։ Ոչինչ, ես բան չեմ ասում, ուղղակի հավաքի։ Ընկած չմնա, այդքանն եմ ասում։ Սա մեկ։ Էսին տա, սա պեր։ Ինչ սինի։ Այ էդ։ Վայ, չէ։ Գնամ Էս տարտիր այդ սեղանին, ախպեր։ Գնամ լվամ։ Հա, մեկ հասկացա։ Չէ, այն բակը չմիացնեմ, ոնց է տակ միացնել։ Կերուխումը տար ապրծի, որ գրենք, մթնեց։ Չեմ ուզում լույսի տակ գրես, Ալեքս։ Ես էս պրծել եմ։ Յոթը ջուր լվանալ տի ինձանից բեթար։ Յոթը ջուր։ Դրա համար է հազարներով ջրի փող եմ տալիս։ Всё, լվացի։ Всё, ես ալս չեմ վերցնի։ Ինչ ուզում ես վերցրու, այդ կոֆե մոֆեի բաժակները դենը տար, ախպեր։ Որ գրեմ Ինձ օգնի։ Որ գրեմ գրավոր կարամ, չէ՞ լրիվ տերֆին նկարեմ։ Ոնց ասես։ Հա, տեսա։ Արի սեղանը հավաքի այդ մրգերից աման բաժակ, ախպեր ջան։ Ոչինչ որ ընկա Վարդավառից, բայց ոչինչ։ Տար, սրանք էլ տար։ Էս էլ ախպեր։ Հետո արի տետր գրիչդ բեր։ Դες ասի, այնտեղ բան տար, Հա, այնտեղ մի դրա համար եմ ասում էլի, կերուխումը տավարտի, քանի չի մթնել արի։ Որ գրեմ կարամ, չէ՞ լրիվ տերֆին նկարեմ։ Վայ մամա ջան։ Կարամ, չէ՞։ Էս մասի այնտեղ ուտեմ, ու այս անգամ գրավոր գրենք։ Այդ դրանք էլ տար, այդ կտրած միրգը դիր տեղ։ Ինչ միրգ։ Այ այդ էս էլ բեր դնենք, ահա։ Էդ էլ տար դիր տեղ, ախպեր ջան։ Դե այս դնեմ զարում, այս ուտեմ, ու այս անգամ։ Սարս ընկավ են ասկրվանը։ Հա, ախպեր ջան։ Աչքիս էս էլ են աստեղ առնելը։ Այ քեզ աչկաչափ։ Всё, տարա։ Հա, վերջ ջան։ Ապրես։ Հեսա սարում ուտեմ, հեսա երկու րոպե զբաղվում եմ ու հեսա գամ Չէ, զբաղվելը մոռացի, ինչ ուտում ես կեր։ Որ գրեմ կարամ, չէ՞ դե տերֆին նկարեմ։ Հա, Ալեքս։ Դե всё։ Դες պաս հեռախոսը Հեռախոսդ բերդի զարյադքի, որ ես տենամ հեռախոսդ քու մոտ չի տղա։ Չէ։ Վատ ես անջատեմ։ Հա, ու բեր ստեղ, որ տենամ քու մոտ չի։ Անպայման կբերեմ։ Դե բեր։ Մի րոպե։ Այծուկները գնացել են։ Տարտի զարյադքի։ Всё, անջատեցի, ես սա այն կողմ դնեմ։ Հա, մինչև չջղայնացել դնես։ Դե նենց արա, չթափես, որ չջղայնանա։ Չէ, ուղղակի պետք չի փափել, նենց եմ դրել, որ չփափվի։ Հեռախոսից մեջ էլի։ Եղավ։ Դե հեսա կոմոդ ուտեմ, հեսա վրա որ գրեմ, ու всё։ Բայց չես ջղայնանա, չէ՞։ Ալեքս, չէ, դու արդեն իմ ուզած ձևով գրում ես։ Մամա ջան, կգրեմ։ Մաման քեզ ջան։ Մամա ջան, կգրեմ, բայց պետք չի Դե всё։ ես վաղ ջղայնանա։ Всё, Ալեքս։ Էնա մինչև դու ուտես, ես պրծա։ Այդ մոշով պետք է շերը անես։ Հա։ Շերը կսարքեմ, համով։ Всё։ Որ գրեմ կարամ, չէ՞ լրիվ տերֆին նկարեմ։ Դե всё։ Նավն է կնստենք, էլ հիշում էիր։ Ալեքս, համբերի, հա։ Հա։ Всё։ Էս էլ էս։ Գնացինք գրավոր գրելու։